Հայաստանը հստակ կարմիր գիծ ունի, մեր տարածքը չի կարող օգտագործվել Իրանի դեմ։ Սա պաշտոնական մակարդակով բազմիցս վերահաստատվել է եւ ուշադիր նայեք, չնայած Իսրայելի հետ ունեցած ռազմավարական գործընկերությանը նույնը հայտարարեց նաեւ Ադրբեջանը, խոստանալով, որ իր ոչ ցամաքային, ոչ օդային տարածքը չի կիրառվի Իրանի դեմ հնարավոր ռազմական գործողությունների համար։ Ուրեմն Իրանը Հայաստանի միակ փրկիչն է, այս հնացած թեզը սխալ մեկնարկային կետ է։ Վերջին տարիներին Սյունիքի շուրջ զսպման մեխանիզմները եղել են բազմաշերտ։ Իրանի կոշտ ազդակները առաջին շերտ, Եվրամիության քաղաքացիական առաքելության մշտական ներկայությունը Հայաստանի արևելյան սահմանին երկրորդ շերտ եւ Միացյալ Նահանգների քաղաքական ներգրավվածությունը երրորդ։ Այս համակարգում դերերը փոխվում են ըստ ռիսկերի եւ ուժերի հաշվեկշռի։ Հետևաբար դավաճանեց, փրկեց բառապաշարը տեղին չէ արտաքին քաղաքականության մեջ։ Արտաքին քաղաքականությունը ուժերի, շահերի եւ հաշվարկների լեզու է, ոչ թե զգացմունքների։ Իդեպ Իրանը Հայաստանի հարցով, Արցախի ինքնորոշման հարցով տարիներ շարունակ պահել է զգուշավոր չեզոքություն, իսկ իսլամական համագործակցության կազմակերպությունում վերջերս ընդունվել են փաստաթղթեր, որոնք բաց տեքստով աջակցում են Ադրբեջանի հետ պատերազմական օրակարգին Հայաստանի համար խնդրահարույց ձևակերպումներով։ Հայաստանը փակել է այդ փրկիչների որոնման էջը։ Մեզ պետք է հավասարակշիռ բազմազան գործընկերություններով քաղաքականություն առանց որևէ առանցքի մեջ մտնելու։ Մենք մեր ներսում հազար հարց կարող ենք ունենալ, բայց վերջում մեկ սկզբունքի շուրջ պարտավոր ենք առաջնորդվել Հայաստանի շահով։ Բայց այստեղ մենք Հայաստանի շահերը չենք պաշտպանում, այլ ուրիշների։